خان کامو زیب بودم زیور داغی تو از خان پروکلو تا خان سعی مرد فوشی خان نانو پشوشی. نانو کشوه تار مگید گند. آبا میخاری راگین دارو تو کار. تو کوایی سرت جر آرساد آرسوده سود کامس. Very vivid, happy mass, rats. Oveldre, velo debi, oveldre, velo debi. Navgarge. Agar. Gogo ebo, das hadit telegran eftan. Ինո կատամած է դջգուպի ինսայիտի, իրուել ադ թորմետից հեշեմ դեմ։ Արմատաբուլի պոլիտիկոսիստույս պիրոլի նաբիչի կատատգի մաշիրոցա դայիբադ է։ Դայիբադ է ծնոբիլի է կիմ է վիսո ճախշի։ Հար անզոր Մելիաս շույլի Ախալոմ է դա ինչնատորը գագանտավույս պլաս չախաց են ոլապերի մուասարին գա։ Նանուկա շող, դիդի մատլովա։